Բարև ձեզ, Արագածոտ TV եթերում շարունակում ենք մեր հաղորդաշարը, որը նվիրված է հայ գրողներին, դերասաններին, երգիչներին, ինչպես նաև հետաքրքիր նյութեր աշխարհի մասին։ Այսօրվա թողարկման ընթացքում կխոսենք Մովսես Խորենացու մասին, մարդու, ում կոչում են հայոց պատմության հայր։ Մովսես Խորենացին ծնվել է 410 թվականին Մեծ Հայքի Տարոն գավառի Խորնի գյուղում։ Չնայած նրա կյանքի մասին տեղեկությունները սակավ են, ինքն իր աշխատության հայոց պատմության մեջ պատահաբար փոխանցում է կենսագրական արժեքավոր դրվագներ։ Մանկության տարիներին Խորենացին կրթություն է ստացել Սյունիքում, Մեսրոպ Մաշտոցի հիմնած դպրոցում։ Մոտ 15-ից 16 տարեկանում նա ուղարկվում է Վաղաշապատ, որտեղ դառնում է Սահակ Պարթևի և Մեսրոպ Մաշտոցի աշակերտը։ Այստեղ բացի մայրենի լեզվից, նա ուսումնասիրում է հունարեն և ասորերեն։ Շուտով 434-ից 435 թվականների ընթացքում նրան ուղարկում են Ալեքսանդրիա, իսկական ճեմարանում ուսումը շարունակելու։ Ալեքսանդրիայում նա խորապես ուսումնասիրում է լեզուներ, փիլիսոփայություն, պատմություն, աստվածաբանություն, քերթողություն և երաժշտություն։ Վերադառնալիս ծովային փոթորիկը նրանց նավը հասցնում է Իտալիայի ափեր։ Այցելելով Հռոմ ու Աթենք, նա վերջապես վերադառնում է Հայաստան, արդեն Սահակ Պարթևի և Մեսրոպ Մաշտոցի մահից հետո։ Խորը հուզումով նա գրում է նույնիսկ չհասա տեսնելու նրանց աչքերի փակվելը, լսելու նրանց վերջին խոսքն ու օրհնությունը։ Մովսես Խորենացին իր կյանքի մեծ մասը նվիրեց հայ ժողովրդի անցյալին, մշակույթի և հավատքի վկայագրին, ստեղծելով հայոց պատմության երկը։ Ազգիրքը դարձավ մեծ պատմական հիշողության սյուներից մեկը, պահպանելով դարերի ընթացքում կորցվող արժեքները։ Մեր պատմությունը ճանաչելու ճանապարհը անցնում է Մովսես Խորենացու էջերով։